Ruben Stepanian arzaganghek, sa Karmir Khachi kazmakerputyunn e, inch or meke lsum e mez. Grete datark e haikakan Artsakha. Arzagankum e voronogh kanchi zayne. Karmir Khachi mijazgayin komitei nerkayatsutichnern antsnumen tun artun phntrelov Artsakhum mnatsats hayeri. Nranz harazatneri dimumneri hamadzayn en irakanatsvum voronoghakan ashxatankner. Chnayats chnshogh lrutyan e Artsakhi gyugherum der hayeren sharunakum mnal. Gitek yes chem uzum hayras mahana urish tegh. Mayras aystegh e thagvats. Yete yes iren asem vor gnum enk Hayastan, na chanaparin kmahana. Datark phogotsnerum utnerum Karmir Khachi ներկայացուցիչները փորձում են գտնել Լույս կապի միջոցներից զրկված ու գուցե տեղի ունեցող զարգացումներից անտեղյակ պատասխանատվածների։ Փոքր թվով մարդիկ մնում են իրենց տներում կամ իրենց ընտրությամբ, կամ այն պատճառով, որ չեն կարողացել հեռանալ։ Ոմանց անհրաժեշտ է բժշկական օգնություն, սնունդ և ջուր։ Մյուսները օգնություն են խնդրում հարազատների հետ կապ հաստատելու կամ էլ հեռանալու համար փոխադրամիջոց ստանալու նպատակով։ Տները, խանութներն ու գրասենյակները լքված են, իսկ փողոցներում կարելի է տեսնել բազմաթիվ շներ և կատուներ։ Խաչն արդեն շուրջ 100 արցախցու է գտել ու տեղափոխել Հայաստան, այնուամենայնիվ մինչև օրս հայտնի չէ, թե դեռ քանիսն են մնում այնտեղ։ Սեպտեմբերի 19-ի ռազմական գործողություններից հետո էլ չի նշվում, թե քանի զոհ կա Արցախում։ Իսկ այդ օրերի ադրբեջանական ագրեսիայից հետո հայտնաբերված եւ Հայաստան բերված Լեռնային Ղարաբաղի տասնյակ բնակիչների մարմինների վրա առկա են խոշտանգումների եւ մարմնական վնասվածքների հետքեր։ Սա վկայում է, որ այս անձին բնականաբար ենթարկվել են իմ կողմից հիշատակված վերաբերմունքի կոնկրետ տեսակներին, ընդ որում նրանց թվում կան երեխաներ, նրանց թվում կան կանայք։ Անահիտ Մանասյանը լրագրողների հետ զրույցում թվային տվյալներ չհրապարակեց, բավարարվեց միայն նշելով, որ խոսքը մի քանի տասնյակ դիերի մասին է։ Մարդու իրավունքների պաշտպանը, սակայն, այնքան էլ վստահ չէ, որ թիվը չի մեծանա։ Տիգրան Հույգուրգինյան, ժամը լրատվական։